քրեական պատասխանատվություն չի ենթարկվում իր կատարած արարքի հանցագործության համար, բնականաբար նա ավելին կկատարի, նա ավելի ծանր հանցագործություն կկատարի։ Եվ հիմա տեսեք, Նոր Նորքի համայնքի այս միջադեպից հետո Երևանի ավագանու նիստում այս ոչնչությունը ներողություն է խնդրում ոչ թե հանրությունից, ոչ թե Արթուր Չախոյանից, այլ Ավինյանից։ Դուք պատկերացրեք։ ՔՊԱԿ-ն այնպիսի խղճուկ վիճակում է հայտնվել, որ հանրապետական կուսակցությունը շանտաժի ենթարկեց եւ չհեռացրեց այս տակին իր պաշտոնից, եւ նա հիմա պաշտոնավարում է, շարունակել է պաշտոնավարել։ Վախեցրեցին ՔՊ-ին, որովհետեւ ավագանու հետ կապված խնդիրներ կունենային։ Այսպիսին է այսօրվա իշխանությունը, փոխադարձ շանտաժի սկզբունքով են պահում իշխանությունը։ Նույն Մանացիայի համայնքապետն էր հայտարարել, եթե հանկարծ